Շուշիի մշակութային հոգևոր և կրթական կենտրոնի երբեմնի փառքը վերականգնելու նպատակով շուրջ 2 տասնամյա Լոս Անջելեսից անհատներ ու կազմակերպություններ մասնակցում են Շուշիի վերածնունդի ու զարգացման աշխատանքներին։ Այս ջանքերն ամրագրվեցին նաև պետական մակարդակով, երբ Լոս Անջելեսն ու Շուշին հրճակվեցին քույր քաղաքներ։ Նորաստեղծ Լոս Անջելես-Շուշի բարեկամության միությունը նպատակ ունի նոր մակարդակի հասցնել երկու քաղաքի միջև հարաբերությունները։ Գլանդելում ապրիլի 30-ին անցկացված նորաստեղծ կազմակերպության առաջին ձեռնարկը, որ նվիրված էր Շուշիի փառահեղ հաղթանակի 25-ամյակին, կրում էր բացահայտիր Շուշին 2017 խորագիրը։ Ձեռնարկի հանդիսավորն էր Վահե Յակուբյանը, ով ներկայացրեց նպատակն ու հյուրերին, որոնց շարքում էին Կալիֆոռնիայի խորհրդարանի անդամներ, Լոս Անջելեսի քաղաքորթի անդամ, Միացյալ Նահանգներում Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցիչը, կուսակցությունների ու կազմակերպությունների ղեկավարներ, Շուշիում տարիներ շարունակ բազմաբնույթ ծրագրեր իրականացրած բարերարներ ու ամերիկահայ համայնքի ներկայացուցիչներ։ Իր դարավոր պատմությամբ Շուշին հայ ինքնության կարևոր մասն է, և մեր նպատակն է այսօր ներկայացնել քաղաքի նշանակությունն և ուրվագծել ապագայի կերտման մեր տեսլականը։ Խոսելով Լոս Անջելես Շուշի բարեկամության միության և ձեռնարկի նպատակների մասին, հայտարարեց կազմակերպության հիմնադիր Լոս Անջելեսի քաղաքորթի անդամ Փոլ Գրիգորյանը։ Well, I was very proud to be able to lead the effort to make Los Angeles establish a friendship city relationship with Shushi. And that was a very meaningful step. I think it sent a strong message to the people of Shushi that's to tell them that the second biggest city in America is standing with them. And when we visited Shushi just a couple of years ago, it was a very proud moment for me when they dedicated their park in the center of Shushi as the Los Angeles Shushi Friendship Park. And so today we're really launching the next step in that effort by kicking off the Los Angeles Shushi Friendship Association, a nonprofit organization which will raise money that will be used to serve the needs of the people of Shushi, to establish a more tangible benefit of that friendship city relationship. Կազմակերպության խորհրդի անդամ ամերիկահայ բարերար Ալեք Բաղդասարյանը, ով ավելի քան 20 տարի է ակտիվորեն ներգրավված Շուշիի և Արցախի զարգացման գործում, ուրախությամբ նշեց, որ այսօր լիարժեք կարող ենք տոնել մեր հաղթանակը, քանզի արցախցին ապրում և ստեղծում է իր անկախողում։ Տոնենք, որ 25 տարիա ժողովուրդը Շուշիում ապրում են անկախ, առանց որևէ խնդրի, և առիթ ունեն, որ իրենց կյանքը գրոհ ունենան, prosperity ունենան Շուշիում։ Բացի դա, մենք մեր այսօրվա ծրագրի հասույթը որոշենք երկու ուղղությունով օգտվենք։ Մեկը այն է, որ մյուզիկային ինստրումենտները կամ մյուզիկալ ինստրումենտները կառնելու մենք ցանկը ստացել ենք Արցախի մշակույթի նախարարությունից, որ ինչ ինստրումենտներ պետք է Շուշիում, և այսօր Silent Action-ի ակշինի կերպով ներկայացնենք, որ ով կուզի սպանսեր անի։ Նաև մենք ունենք Շուշիի երկու համալսարանների կրտատոշակների տարեկան գումարը, և դա ժողովուրդը այստեղ առիթ կունենան, որ աշակերտ հովանավոր։ Ստեփանակերտն Արցախի սիրտն է, Շուշին Արցախի հոգին, նշեց Միացյալ Նահանգներում Արցախի մշտական ներկայացուցիչ Ռոբերտ Ավետիսյանը, պատմական համառոտ ակնարկով ներկայացնելով քաղաքը։ Շուշին երևի ամենահին և ամենանոր հայկական քաղաքներից է, հա, երիտասարդ։ Հինը, որովհետև այդ հայկական օջախը մշակութային կենտրոն է, հոգևոր կենտրոն է։ Երիտասարդ է, որովհետև պատերազմի ժամանակ այն գրեթե ամբողջությամբ ավիրվել է, և մենք սարքում ենք զրոյից, հա, կարելի ասել։ Ու իհարկե ահագին աշխատանքներ արդեն արվում են, և կառավարությունը փորձում է իր իսկ ունեցած միջոցներով վերականգնել այդ հայկական հին, հայկական օջախը, և եթե հարցենք, թե որ ծրագրերն են կարևոր, ապա բոլոր ծրագրերը, որոնք պահանջում են ֆինանսական օժանդակություն, ծրագրերը, որոնք պահանջում են մասնագիտական օժանդակություն, ծրագրեր, որոնք կնպաստեն Արցախի տնտեսական զարգացմանը, ոչ թե միայն Շուշիի զարգացմանը, ամեն ինչում գրեթե, որպես երիտասարդ զարգացող ենթակառուցված, Շուշին պահանջ ունի ամեն ինչում։ Մենք թե Արցախի կառավարությունը, թե այդ խումբը, որը ստեղծել է կազմակերպությունը, մենք պատրաստ ենք, և կարծում ենք, որ կա թե կարիքը, թե հնարավորությունը լայնածավալ, այսպես ասած, համագործակցության Շուշիի և Լոս Անջելեսի միջև, սա ավել հաջորդ քայլն է, հա, բարեկամական կապերի հաստատմանը, և կարծում ենք, որ կլինի առաջին զգալի քայլը, որը
որից հետո կգան նման շատ տարբեր միջոցառումներ եւ մենք շատ շուտով կտեսնենք արդյունքները։ Կալիֆոռնիայի խորհրդարանի ծերակույտի անդամ Անթոնի Փորտանտինոն էլ կարևորեց կազմակերպության ստեղծումը, նշելով, որ այն խթան կհանդիսանա Կալիֆոռնիայի, Լոս Անջելեսի, Գլենդելի ու Արցախի միջև հարաբերությունների աշխուժացմանը։ I think the association is terrific. I think Paul Kerkorian has done a wonderful job. I think having the representatives of Artsakh here to cement it with the community is really delightful. Hopefully it raises a lot of money tonight because it's going to a great cause, and I just think it's a great step to continue the synergy and the relationship between California, Los Angeles, Glendale and Artsakh and Shushi, and I'm just happy to be here. Կալիֆոռնիայի խորհրդարանի ներկայացուցիչների տան անդամ Ադրին Նազարյանի կարծիքով էլ չափազանց կարևոր է հայ համայնքի աջակցությունը նման միություններին։ Շատ կարևոր է այս աշխատանքը, որ հիմա առաջ է հերթում, որովհետև կա քաղաքական մասը, որ Sacramento-ում, Washington DC-ում, LA City Hall-ում աշխատանքը առաջ են տանում եւ ցանոթացնում ենք եւ զանազան քաղաքական կերպերով գործը առաջ են տանում, բայց նույն ժամանակ պետք է համայնքին միշտ մտքի մեջ պահես, միշտ համայնքին ունենաս կազմակերպությունների մեջքին կանգնած, որ երբ որ փորձում ենք մի բան առաջացնենք քաղաքական միջոցով, համայնքն էլ կանգնածա թիկունք եւ միշտ առաջացնում է այս խնդիրը, եւ Արցախը եւ Շուշին մեր էության է պատկանում, ինչպես հայ, եթե մենք ուզում ենք գոյատևենք, Շուշին եւ Արցախը պետք է միշտ մեր առաջի տեղը վերցնի եւ առաջի կետը լինի մեր մտածումի մեջ։ Ոգևորիչ էր Գլանդալի Ֆնիշիա ճաշասրահում հավաքված հյուրերի ներկայանալի թիվը։ Սյուզաննան իր 6-ամսյա տղայի հետ միասին էր այցելել ձեռնարկին եւ նշեց, որ շատ վաղ տարիքից պետք է հայ երեխաների շրջանում պատասխանատվություն ձևավորել հայրենիքի նկատմամբ։ Երիտասարդ եղբայրներ Պատրիկ եւ Էրիկ Բադասարյանն էլ կարևորեցին ձեռնարկան, գծելով, որ այն տեղեկատվական է եւ անհրաժեշտ հատկապես այն ամերիկահայերի համար, ովքեր չեն եղել Արցախում։ Essence event-ները շատ կարևոր են, որպեսզի երիտասարդներ սովորեն Շուշիի մասին, որովհետև շատ հեռու է եւ շատ հայերը կյանքի մեջ առիթություն են, որ այդ ճամփորդեն միջև Շուշի, բայց շատ կարևոր է, որ այսպես տեղեր գան, սովորեն ինչ կա Շուշիում, սովորեն, որ ինչքան կարևոր է իրանք էլ այդան Շուշիի։ Իմ կարծիքով Շուշին շատ սիրուն տեղ է, շատ լավ բաներ կան դեղ անելու, շատ լավ տուրիստի համար, շատ շատ ես որ գնացի մեխանիկական դա գնացել եմ ամեն անգամ լավ ժամը անցկացում։ Շուշիում անցկացվող համահայկական ասմունքի փառատոնը գեղեցիկ ավանդույթ է դարձել։ Լարկ երաշտանոցի փոխտնօրեն Թաքուհի Արզումանյանը բարձր է գնահատում աշխարհասփյուր հայ մանուկներին ու պատանիներին հայրենիքի հետ ծանոթացնելու այս առիթը։ Եվ դա մի, չգիտեմ, մի սքանչելի միջոցառում է, եւ ես շատ ուրախ եմ այդ միջոցառմանը, նաեւ որպես դատական կազմի ներկայացուցիչ հանդես գալու համար։ Դա մեկ անգամ եւս մեր ինքնությունը երեխաների մոտ հաստատելու գրավական է, նրանց ակունքների մոտ պահել է մեր ոսկեղենիկ լեզվով հպարտանալը, որը ամենակարևորն է։ Բացահայտի Շուշին 2017 խորագիրը կրող ձեռնարկը բացառիկ էր բնույթով։ Համապարփակ կերպով ներկայացվեցին նախորդ տարիների ընթացքում Լոս Անջելեսի հայերի կողմից Շուշիում տարբեր ոլորտներում իրականացված աշխատանքներն ու առաջիկա ծրագրերը ներդրումային հնարավորությունները։ Հայ գորգագործների միության նախագահ Հրաչ Կոշիբեյոքյանը ներկայացրեց Արցախի եւ Շուշիի գորգագործության ավանդույթները, ցուցադրելով իր անձնական հավաքածուից 18 եւ 19-րդ դարերում ստեղծված արցախյան գորգերի նմուշներ։ Այսօր աշխատված են հայ վարպետներու կողմը, վրան ունեն հայկական կրություններ, հայկական նախշեր, որոնք իմաստներ ունեն միայն հայկական մշակույթի մեջ։ Ուրեմն հույսով ենք, որ այս նույն պատմական գորքերու նման 100 տարի վերջ, այսինքն նորեն դարձյալ այդ մշակույթը սկսի Արցախի եւ Շուշիի մեջ, ինչու՞ չէ։ Արցախի դված պատմական գորքերու արժեքը աշխարի մեջ շատ մեծ է։ Supporting the local economy. If that means going there as a pilgrim or as a tourist, or that means getting married there or getting your children baptized there or sending them to camp there, then these are all things that we should consider doing. Ձեռնարկի բացահայտումներից էր լեռնա գնաց գերմարաթոնի միակ հայ մարզիկ Թելմա Ալթունի Հայաստանացի ծրագիրը։ Ծայրահեղ մարզանք բնորոշմամբ Ամերիկայում անցկացված մրցում արշավներում պատվավոր տեղեր զբաղեցրած Ալթունը հայտարարեց, որ հունիսին պատրաստվում է բացառիկ գերմարաթոնի։ Նա անցնելու է 178 մղոն Վարդանիսից մինչև Հադրութ, լինելու է նաև Շուշիում։
հարյուրանասուն ութ մայլ վազեմ Վարդենիս Լեքսևանի մոտերից միջև Հադրութ, միջև Արցախի ցածը, Շուշից կանցնեմ, Ստեփանակերտից կանցնեմ և վազում եմ, որ ահա Armenian Hiker Association-ի համար փող հավաքենք, որ իրանք ճանապարհ են սարքում, trail building project ունեն, so ամեն տեսարի մեջ ճանապարհ են սարքում Highlands-ների մեջ, որ tourist գա և eco-tourism-ը improve անի, so դրա համար ես իրանց համար վազում եմ, որ փող հավաքենք։ Նանե Ավակյան, Վարդան Իսմալյան։